Վերջին զանգ հեռուստասերիալում մթնոլորտը գնալով խտանում է։ Անցյալի ստվերները սկսում են ներխուժել ներկա, տապալելով բոլոր սպասումները։ Հենրին կորել է, նրան ոչ ոք չի կարողանում գտնել։ Գիշերը Միքոն զանգում է Բագրատին, հույս ունենալով իմանալ որդու գտնվելու վայրը, սակայն Բագրատը համոզիչ կերպով ասում է, որ ոչ մի տեղեկություն չունի։ Միքոն էլ հավատում է, վստահում, չնայած իրականում Բագրատն անմիջապես փորձում է պարզել, թե ուր է Հենրին։ Նա կապվում է Հալալի հետ, բայց այս անգամ Հալալը լռում է։ Չի ասում, որ Հենրին հենց այս պահին իր կողքին է, իսկ Հենրիի աշխարհում հիմա ամեն բան երկրորդական է, Անգելինայից բացի։ Նա փախչում է բոլորից, մնում Հալալի մոտ, սակայն հանգիստը չի գտնում։ Անգելինան էլ է տանջվում անհայտության մեջ, թափառում է քաղաքի փողոցներով, մտորում, պայքարում ինքն իր հետ, վերջում վերադառնում է տուն, որտեղ Ավագն ու Վիկտորյան լուռ հետևում են, չիմանալով ինչպես սփոփել իրենց աղջկան։ Արդյոք ճշմարտությունն ասելով Անգելինայի դրությունը կբարելավվի, թե ավելի կխորանա ստեղծված ճգնաժամը, հենց այս պատճառով էլ նրա ծնողները լռում են։ Անգելինան ներողություն է խնդրում նրանցից, մտածելով, որ իր սիրո հետևանքով է խախտվել ընտանիքի անդորը, բայց իրականում դժողը միայն նա չէ։ Այդ նույն պահին տան դարպասների մոտ կանգնած Անգելինան չի էլ պատկերացնում, որ իրեն հեռվից հետևում է Հենրին։ Նա տեսնում է ինչպես է տառապում Անգելինան, բայց ոչինչ չի կարող անել։ Նրա ներսում կա միայն մեկ ցանկություն՝ գրկել ու փախչել այս աշխարհից, որը խլեց նրանց երջանկությունը, բայց դա այլևս անհնար է։ Իսկ Հալալը հայտնաբերելով, որ Հենրին լքել է տունը, խուճապի է մատնվում։ Առավոտյան Միքոն վերադառնում է տուն առանց որևէ լուրի։ Աննայի ներաշխարհը կոտրվում է, նա հոգեպես այլևս չի դիմանում այս բեռին, հաշվի առնելով նրա կարգավիճակը։ Իսկ Ֆայնան առանց տեղյակ լինելու իրական պատճառներին փորձում է հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ ռեստորանում։ Նրա խոսքը կտրում է Աննան, չդիմանալով լռությանը, Աննան մի բառով շրջում է ամեն ինչ, ասում է ճշմարտությունը։ Անգելինան Միքոյի դուստերն է, Ֆայնան քարանում է, նրա աչքերի առաջ փլվում է ողջ իրականությունը, որը մինչ այս ընդունել էր որպես անսասան։ Իսկ հիմա հարցն այս է, արդյոք Ֆայնան կլռի, թե կհանդիպի Անգելինային, կխոսի նրա հետ ու կասի ճշմարտությունը։ Եվ ամենակարևորը, եթե Անգելինան Հենրիի քույրն է, ապա նաև Ֆայնայի քույրն է, ինչպես կդասավորվեն Ֆայնայի ու Անգելինայի հարաբերությունները։ Բացի այդ, նշենք, որ ճշմարտությունը բացահայտվելուց հետո, երբ բոլորն իմանան, որ Անգելինան իրականում ոչ մի գենետիկ կապ չունի Հենրիի հետ, ապա Ֆայնան ու Անգելինան այնուամենայնիվ կմնան քույրեր, որովհետև նրանց մայրը Աննան է։ Բարև բոլորին։ Աննա ջան, շատ երկար մտածելուց հետո հասկացա, որ անպայման պետք է ձեզ տեղյակ բերեմ Հայաստանը 7 օրով լքելու դեպքում։ Հետևորդներ ջան, դուք էլ շարունակեք նայել վերջին զանգը հեռուստասերիալը, լիքը լավ զարգացումներ ա սպասվում։ Ժողովուրդ ջան, այսօր էլ այս տեսքով եմ նայեք։ Այս սերիալում կամ ես եմ տփում, կամ ինձ եմ տփում։ Լրիվ կռիվ կինո եմ խաղում։ Վերջի զանգի նկարահանումները շարունակվում են։ Այնա Բագոն վազել է սովորում, որովհետև ֆուտբոլի առաջնություն։ Պատրաստ, ով ասում եմ, լավ գնում ես կյանք փոխած։ Ինչով ստոպ չտամ, չտաս։ Մոտոր։ Դեմ նայելով հիմա մի գնաց։ Stop. Փախա։ Ժողովուրդ ջան, ես գիտեմ ով է սոսը։ Քանի նվերը շեն տվե Աննը չեմ ասելու։ Այդան եւ Ռոզան եկել են աշխատանքի նույն մազերով։ Ճիշտ է։ Նույն մազերով։ Իրականում ոց չենք։ Սիրում ենք իրար, այո, մենք սիրում ենք իրար ու ծիծաղում ենք։ Սուտա ստորիների 10%, Սա գնացինք։ Մենք ճամպրուկներով գնում ենք։ Իսկ ուր Դեպի պայծառ։
կիմանաք ու որտեղ այդուլ։ Ջան, որտեղ կիմանան։ Ռեկլամ ենք։ Իմ ստուդիայում Կարապետյան լեզի։ Էջը թողնում եմ ներքևում։ Չգիտեմ, ես ինչ պայմաններում եմ ես աշխատում։ Իմանաք շուտա, սպասեք դեմ շախտները Ժողովուրդ ջան, բարի երեկո բոլորիդ, ուրեմն հետևողներս մեկը մի հարց է գրել, արդյոք ես ու իմ արտիզմ տեսասարանի սեմ կերպարի իրարմենի, թե չէ, ասեմ ձեզ չէ, հետ չէ, ինչ են գրել, լավ, ինչ-որ առումներով նման եք, ինչ-որ առումներով ոչ, ինչ-որ նման չեն գրել, մենք ես իմ տեսակով շատ պատխայում եմ բռնիկներին, որը մի անգամից ունենք կուրս կամ ավելի կշռադատված է հարցերին նայում, այդ առնով նույնիսկ սենին իսկ ինչով այդ նման օրինակ բազմության այդ առնով միամտության բազմությամբ ես եմ նույնիսկ սենին բայց ընդհանուր սենի կերպարը շատ եմ սիրում, անկեղծ շատ կերպարը, շատ Ես գոնե պատվոտ կատարուց չեմ ծիծաղացնում։ Ես գոնե շատ բարձր տրամադրությամբ ու բարձր Ես գոնե միշտ կապ չունեմ խարայք չի, հեռախոսով չեմ խոսում։ Տարբեր գործնական հարցերով։ Հոգնում եմ։ Ես գոնե տեքստ անցնելուց ֆլաշտարկում չեմ գալի ասում 5 անգամ արի տեքստ ալին կարում էր տեքստը գիտեք, անգին 10 անգամ անցնում եք։ Ես գոնե տեքստ անցնելուց քո ռեպլիկները չեմ կարդում։ Դա ամենակարևորը։ Ինչը պետք է ես